Բարև սիրելիներս, մենք դուրս ենք եկել զբոսանքի։ Հիմա ճանապարհին ենք, գնում եմ հավկիթ գնելու, չնայած երեկ որ գնել էի հավկիթ, բայց այսօր քիչ ա մնացել։ Երեկ մի պաչկա էի գնել հավկիթ, դրա համար այսօր կգնեմ երկու պաչկա միանգամից։ Մեզ մոտ շատ լավ արև ա, բայց լավ ցուրտ քամի ա։ Ցուրտ ա, որ մրսում եմ ու շրթունքներս ոնց որ տեսնում եք, ահավոր սպիտակել են իրանց գույնը, ցրտից որ մրսում եմ, այդպես ա լինում։ Ճուտս հազիվ իրան նստացրեց, տեսնենք, քնի ժամն ա արդեն, հնարավոր ա կքնի, արա հալո, շոչի, արա հալո, սիրուն տղա, ժպտա մի հատ, պաչիկ արա, ապես։ Իրա քնի, հնարավոր ա, որ քնի, այստեղ կպտտվեմ, մինչև քնի, որ հյուր էր եկել տուն, ավստրիացի, այդպես էր, օրը մեր այդպես անցավ։ Մենք արդեն հասել ենք։ Եթե առաջին անգամ եք տեսնում, այստեղ գանձապահ չկա, աշխատող վաճառողուհի չկա։ Այս խանութում ինքնասպասարկում եմ, կվերցնեմ հավկիթները և ես ինքս անձամբ կվճարեմ։ Նաև կարող ես քարտով վճարում կատարել։ Նախքան վճարելը կստուգեմ հավկիթները ամբողջությամբ նորմալ են, թե ոչ, կոտրված որպեսզի չլինի։ Կարմիրը դրամար կղնեմ։ Կամ կարող ես քո գումարը մանրել։ Սան հատա 7 եվրո։ Դուդիկս քնեց։ Դեռ։ Երեկո է մեզ մոտ, նոր պատրաստեցի գաթա և խաչապուրի։ Խաչապուրին ափսոս չեմ նկարահանել։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը, բաժանորդագրվեք իմ ալիքին, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։